Ֆրանսիայի մի քանի քաղաքներում բնակիչներն anti-lockdown ցույցեր են սկսել։ Կորոնավիրուսի ու lockdown-ի պատճառով աշխատանքը կորցրածները պետությունից աջակցություն են պահանջում ճգնաժամը հաղթահարելու համար։ Սպասարկման ոլորտում աշխատանքները կրճատում են, հետո էլ մեզ համոզում են, իբր հենց սպասարկման ոլորտի աշխատանքն է մեզ փրկելու այս ճգնաժամից։ Anti-lockdown ցույցերին միացել են տարբեր կազմակերպությունների աշխատակիցներ, որոնք COVID-ի պատճառով զրկվել են իրենց աշխատանքից։ Ֆրանսիայում մինչև այսօր գրանցվել է COVID-ով վարակման 3 միլիոն դեպք, վիրուսից մահացել է 77 000 մարդ։ Աշխարհում կորոնավիրուսով վարակման դեպքերի թիվն անցավ 105 միլիոնը, մեկ օրում վիրուսից մահացել է 14 000 մարդ։ Վիրուսն արդեն հաղթահարել է 77 միլիոն պացիենտ, COVID-ից մահացել է 2 միլիոն 296 000-ը։ Վարակակիրների օրական վարակման դեպքերի թվով առաջատարն աշխարհում Ամերիկան է, 27 միլիոն վարակված, երկրորդ տեղում 10 միլիոնով Հնդկաստանն է, հաջորդում են Բրազիլիան, Ռուսաստանն ու Մեծ Բրիտանիան։ Կորոնավիրուսի դեպքերի աճի ֆոնին Սաուդյան Արաբիան խստացնում է կարանտինը։ Երկրում փակ կլինեն բոլոր զվարճանքի կենտրոններն ու կինոթատրոնները։ Ռեստորաններն ու սրճարանները չեն փակվի, բայց հաճախորդները կկարողանան մոտենալ, պատվիրել, վերցնել ու տանել իրենց պատվերը։ Համավարակի երկրորդ ալիքի բռնկումը կանխելու համար երկիրը դադարեցրել է 20 պետությունների քաղաքացիների մուտքը Սաուդյան Արաբիա։ Ավետիս Հարությունյան, ԺՄ լրատվական։